Մասնագիտությամբ մանկավարժ ու բանասեր Հրիփսիմեի բիզնես ուղին սկսվել է 2017 թվականից, երբ աշխատանքի անարդյունք փնտրտուքներից հետո որոշեց հետաքրքրվել, թե իր գյուղի բնակիչները ինչ խնդիրներ ունեն, ինչով կարելի է զբաղվել ու գումար վաստակել։ Գրաշենում գյուղտեխնիկայի պակաս կար, վարուցանքի սեզոնին եղածը չէր բավականացնում։ Դրամաշնորային ծրագրով Հրիփսիմեն ժամանակակից տրակտոր ձեռք բերեց, դրանով իրենց ու գյուղացիների վարելահողերն էր վարում։ Ստացած շահույթով առաջին գործը, որ արեց, գյուղի երեխաների համար խաղահրապարակ կառուցելն էր։ Հետո նպատակներն ավելացան, գյուղի խնդիրներն են թելադրում ու հուշում, թե ինչն այստեղ կարող է եկամտաբեր լինել։ Միտք առաջացավ, այսինքն ստեղծենք սառնանային տեսություն, որտեղ կարողանանք պահել միրգը ու արդյունքում չենք թափի, այսինքն և ռեսուրսը կխնայինք, և տվյալ քաղաքացին կարողանա ավելյալ եկամուտ ունենալ իր միրգը վաճառելուց։ Հրիփսիմեն գյուղական կոոպերատիվ է հիմնել։ Կոոպերատիվի անդամների հետ մտածել են, թե ինչ անեն, որ գյուղմթերքը սեզոնին չփչանա։ Այս տարվանից արդեն Կրաշենում 12 տոննա տարողության սառնարանային տնտեսություն է գործելու։ Կամավոր հիմունքներով այս պատերը հավաքել ենք, պենոփլեքսները գցել ենք, որպեսզի ավելի մեկուսիչ լինի և կարողանանք ապահովենք ջերմաստիճանը։ Այստեղ այս սարքերն են տեղադրված, որոնք հնարավորություն են տալիս, կոչվում են իրենք փճող ոպեր, որոնք հնարավորություն տալիս սառնությունը պահելու և հստակ ջերմաստիճանում, արդեն այնտեղ ամեն միրգ իր ջերմաստիճանն ունի։ Կոոպերատիվին իր հայրական տունն է նվիրաբերել, այստեղ ոչ միայն սառնարանային տնտեսություն է գործելու, նաև զբոսաշրջային կենտրոն։ Կրաշեն եկող զբոսաշրջիկներն այստեղ ծանոթանում են կաթի մշակման փուլերին, կարողանում են ինքնուրույն կաթ զտել, թթվասեր ու պանիր պատրաստել, մի քանի ժամով ապրել գյուղացու կենցաղով։ Տուրիստները, որ գալիս են, սմետանը լցնում են թթվասերը ու նաև իրենց ենք տալիս, որ իրանք փորձեն, և հենց իրենք տեղում խնոցին հարում են, ստանում են կարակ, այստեղ նաև իրականացնում ենք չեչիլ պան իրենք սարկում տեղում, անկաշ պան իրենք սարկում տեղում, նաև այստեղ կատն ենք զտում, որի արդյունքում ստանում ենք և սմետանը, իրանք հենց տեղում տեսնում են, թե ինչպես է առաջանում սմետանը։ Իր գաղափարների իրագործմանը Հրիփսիմեն մասնակից է դարձնում նաև գյուղի երիտասարդներին ու կանանց, նրանք էլ օգնում են ներկայացնել Կրաշենի տեսարժան վայրերը, գյուղի բարիքները։ Ինքնազբաղվածությունը, Հրիփսիմեն է նշում, ամենահարմար աշխատանքային գրաֆիկն է իր ու մյուսների համար։ Երբ որ արդեն ստացա ինքնուրույն ստեղծել ինձ համար աշխատանք և դառնալ ինքս իմ գործատուն և նաև աշխատողը և ինքս ինձ արձակուրդ եմ տալիս և աշխատավարձ, այդ ամեն ինչ այդ ձրասացի նման ինքնապահովության զգացում, երբ որ ես ունեցա, ես իմ նպատակների առաքելության մեջ դրեցի ընկետը, որ ես պետք է օգնեմ մյուս կանանց, հատկապես գյուղական բնակավայրում ապրող կանանց, որպեսզի իրենք ևս կարողանան ֆինանսապես կայուն դառնան, ստեղծեն իրենց համար աշխատատեղ և ֆինանսապես կայուն ես և անկախ, այդ քեզ լրիվ թևեր է տալիս, որ ճախրելու բոլոր նպատակներից հետևից գնալու չես վախենում։ Կրաշենը հայտնի է աճող բազմաթիվ դեղաբույսերով՝ դաղց, ուրց, երիցուկ, անթարամ։ Ուսա դեղաբույսերի միայն մի մասն է, որ աճում է Կրաշենի ալպիական դաշտերում ու սարերում, իսկ Հրիփսիմեի խոհանոցում այս դեղաբույսերի խառնուրդը վերածվում է թեյի, որը զբոսաշրջիկները սիրով են վայելում ու դրանցից իրենց հետ տանում։ 100-150 հոգի արդեն ունենք, տուրիստներ ամեն խմբում մի 15-20 հոկանոց խմբեր ենք ընդունում, մենք նաև գյուղն ենք, բացի հենց մեր այս տարածքում այդ պրոցեսը տեսնելուց հետո, իրենք բարձրանում են սարում սուրբ ունենք, մատուր ունենք, սուրբովան այսին նման շատ հանրահայտ չի, բայց բարձրանում են այնտեղ, նաև ընթացքում ներկայացնում ենք իրենց խոտաբույսեր, թեյաբույսեր, թե որը կարող են թեյի փոխարեն օգտագործել։ Իսկ վայելում են թեյը Կրաշենի յուրօրինակ սրճարանում, որը նույնպես Հրիփսիմեի բիզնես գաղափարն է։ Երկար տարիներ Գյումրի, Կրաշեն և հակառակ ուղղությամբ երթուղին սպասարկող ՊԱԶ-762 ավտոբուսը, որի տեխնիկական վիճակից ու սպասարկումից գյուղում դժգոհությունները շատ էին, շահագործումից դուրս գալուց հետո Հրիփսիմեի բակում այլ նշանակություն է ստացել։ Մեր և հարակից երկու գյուղերի ավտոբուսներ, որ մեզ տանում էր Գյումրի հետ էր բերում, երբ որ ավտոբուսը այլևս շահագործման ենթակա չէր և պետք է վաճառեին իրեն, մենք իմացանք այդ մասին ու միանգամից որոշեցինք իրեն գնենք, այս պայն ինքը շարժական չի։
ու այստեղ դարձեցինք իրան որպես տաղավար, որտեղ կարելի է և հաց ուտել, և նաև նստել, ու նաև հետակայում միտք ունենք իրան մի քիչ փոփոխելու, շատ չենք ուզում իրա դիզայնը բան փոփոխենք, ուզում ենք այս ավտոբուզի տեսքը պահպանվի, բայց իրան թարմացնենք, նոր գույներ հաղորդենք, նոր հարմարություններ ստեղծենք։ Ֆրիպսիմեն իր օրինակով է ցույց տալիս, որ ամենահեռավոր ու փոքր համայնքներն անգամ հնարավոր է զարգացնել, և դա կարող են անել հենց գյուղի բնակիչները։ Ապացույցն իրար հաջորդող ծրագրերն են, որ երիտասարդ աղջիկն առաջարկում է տարբեր դոնոր կազմակերպությունների հավանություն ստանում ու կյանքի կոչում։ Հերթականը կրաշենում հյուրատան կառուցումն ու գյուղացիների համար վաճառքի հմտությունների դասընթացների կազմակերպումն է։